Ես կարծում եմ, որ միջազգայինորեն այո, որոշ տենդենսներ կան, ուժեղացվում է ատելություն եւ բռնություն, խտրականություն քարոզող խոսքը, բայց սա ամենևին չի նշանակում, որ քաղաքական խոսքի պաշտպանության շրջանակները նեղացվում են։ Կարծում եմ, թե միջազգային մարդ իրավունքներով իրավունքների հարցերով զբաղվող ազգանունները եւ թե այլ խորհրդատվական մարմիններ ունեն շատ մեծ հետևողականություն քաղաքական խոսքը պաշտպանելու տեսանկյունից, եւ մենք այստեղ հասկանում ենք այն խոսքը, որը միտված է քաղաքական գործիչներին քննադատելուն, ընդ որում այդ քննադատությունը իր մեջ կարող է առնակել չափազանցվածություն եւ որոշակի վիրավորանքի տարել, որը քաղաքական գործիչների դեպքում կարող է թույլատրելի լինել։ Ինչու հենց քաղաքական գործիչների դեպքում, սակայն ոչ մասնավոր անձանց, որովհետև քաղաքական գործիչները կայացնում են մեզ բոլորի համար կարևոր նշանակություն ունեցող որոշումներ, եւ այդ որոշումների բացական հետևանքները կրելու ենք մենք։ Հետևաբար վերջիներիս գործունեությունը հսկողության տակ վերցնելու, քննադատելու տեսանկյունից պարտավոր են ավելի բաց լինել եւ այդ խիստ քննադատությունը ընդունել։ Այս տեսանկյունից ես չէի ասի, որ եվրոպական ստանդարտները մեղմացման միտումներ են ցուցադրում, ավելին կա կլասիկ օրինակ՝ մարդու իրավունքների եվրոպական դատանի կողմից քննված, երբ քաղաքականության մեջ կառավարության անդամի սխալ որոշումը հանգեցրել էր որոշակի հիշողության եւ վերջինիս հիմար էին անվանել, որովհետեւ գտել էին, որ միայն հիմարները կարող են նմանատիպ սխալ որոշումներ կայացնել։ Եվ բնականաբար ներպետական ընտանեկաններում ներգործության միջոցներ են կիրառվել լրագրողի նկատմամբ, որը որպես հիմար էր բնութագրել, բայց եվրոպական դատանի մոտեցումը հստակ է, որ մենք այստեղ գործ ունենք կլասիկ քաղաքական խոսքի պաշտպանության հետ, եւ լրագրողները, այն թվում այլանձին, կարող են խիստ քննադատության ենթարկել քաղաքական գործիչներից առանց վախենալու ներգործության միջոցներից։ Ինչևից է զարգացումներ այլ կերպ են ընթանում ատելություն եւ բռնություն սերմանող խոսքի դեպքում, որի նպատակը հետեւյալն է. որոշակի չափանիշներից ելնելով ընդգծել մի խմբի վերազանցությունը, գերազանցությունը այլ խմբի նկատմամբ, եւ այդ ենթադրյալ վերազանցության ուժով սկսել պայքարել ստորադաս խմբի նկատմամբ։ Այստեղա, որ միտումները բացական են, հատկապես սոցիալական մեդիայի գոյությունը անսահման հնարավորություններ է տալիս այս խմբերին ինքնադրսևորվելու, եւ այստեղ կան միջազգային համաձայնագրեր, որոնք պահանջում են պետություններին պայքարել։ Մասնավորապես, օրինակ, Եվրոպայի խորհրդի շրջանակներում գոյություն ունի ռասիզմի եւ անհանդուրժողականության հարցերով եվրոպական հանձնաժողովը, վերջինս ատելության խոսքի առնչությամբ փաստաթուղթերը հանձնարարական է ընդունել եւ այստեղ կոչ է անում Եվրոպայի խորհրդի բոլոր անդամպետություններին վավերացնել կիբերհանցագործությունների մասին արձանագրությունը, որը ունի ուղիղ դրույթ, որ սոցիալական ցանցերով ռասիզմի կամ քսենոֆոբիայի դրսևորում հանդիսացող խոսքը պետք է քրեականացվի եւ այստեղ պայքարը պետք է տեղափոխվի քրեաիրավական դաշտ։ Եկեք սկսենք հետեւյալից։ Ինչի՞ է այդ հայհոյանքը, բռնության խոսքը, ատելության խոսքը քննարկման առարկա դարձել Թավշյա հեղափոխությունից հետո։ Այսինքն պարզ պատճառը, պատճառն է, որ դրանից հետո է դա ինտենսիվացել, հա՞։ Իհարկե միջայտել են եղել ուրեմն նման տիպի դասավորումներ, բայց ինտենսիվ, սիստեմավորված եւ արդեն ինչ ասեմ, հանրային բարոյականությանը վնասող խնդիր դա դարձել է հեղափոխությունից հետո։ Եվ այս առումով ես կուզեի երկու հանգամանք նշել, երկու պատճառ։ Ես ճիշտ ասած կաշխատեմ հնարավորինս կաշխատել, որովհետև մենք կոնսուլտեի բոլոր տեսակի ժամեր անցել ենք։ Ուրեմն երկու հանգամանք եմ ուզում նշել։ Առաջին հանգամանքը, հա, ինչու մինչ այդ հայհոյանք չկար, կամ հայհոյանքը քիչ էր, որովհետև հասարակությունը մերժում է հայհոյանքին։ Հասարակությունը մերժում է, հասարակությունը նրան մարգինալացնում է, դուրս է դնում։ Իսկ ինչի հետո հայտնվեցին, որովհետև հետո մենք հասարակության փոխարեն ունենք երկու ենթահասարակություն, սպիտակների ենթահասարակություն եւ սևերի ենթահասարակություն, եւ երբ որ դու լինելով, չգիտեմ, ասենք թե սպիտակ, հայհոյում ես, դու հասկանում ես, որ դու աշխատում ես քո ենթահասարակության մեջ,
Քես կմերժեն սևերը, բայց սևերը նախ եւ առաջ չգիտեն քո մասին, հիմա կպատմեմ ինչու։ Եվ երկրորդ քես չի հետաքրքրում։ Քես հետաքրքրում է սպիտակների ենթահասարակության ուրեմն կարծիքը, որոնք որ ինչպես քիչ առաջ ասվեց, քես սրտիկում է։ Այսինքն դու այնտեղ ինչ-որ կշիռ ես ձեռք բերում, այնտեղ ինչ-որ լիդեր ես դառնում, հա, եթե շատ հայտնի ես։ Եկեք մի ուրեմն կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձրենք։ Երևի մեծ մասը ձեզանից գիտի, հա, Facebook-ի աշխատանքային սկզբունքը, որ քեզ բերում են այն edge-ը, քեզ բերում են այն friend-ներին, որոնց որ դու հաճախ ես նայում, որոնց որ դու հաճախ ես ինքդ կոմենտներ տալիս, այսինքն դրանով իսկ դու քո շուրջ ստեղծում ես քո ենթահասարակությունը։ Այսինքն, եթե դու կոպիտ ասած սպիտակ կամ սև ենթահասարակության, բավ, այդ խմբի անդամ ես, ապա քո շուրջը ձևավորում է հենց այդպիսի ենթահասարակություն։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը լինելով սպիտակ հայհոյում է սևերին, նրան ուրեմն ողջունում են, նրան սրտիկում են, նրան ծափահարում են հենց սպիտակները։ Ես էլ շատ հետաքրքիր բան որ ասես Նարեկը, որ երբ որ հանրայնացնում ես, այսինքն երբ որ այդ հայհոյողներին միայն սպիտակային չես ցույց տալիս, այլ նաև սևերին, արդեն նրանց կողմից մերժվում ես։ Այսինքն երբ որ դու քեզ դուրս են դնում քո ենթահասարակությունից, դու արդեն քեզ կոմֆորտի մեջ չես, անգամ ամուսինդ է քեզ ծեծում։ Եվ սա իհարկե շատ կարևոր ձև է պայքարելու ուրեմն այս հայհոյանքի դեմ, այսինքն հանրայնացնել, թույլ չտալ, որ դու եւ քո ընկերները պարզապես հրճվեն քո տված հայհոյանքներով, այլև քեզ ի ցույց դնել այն մարդկանց, ում որ դու ես հայհոյում։ Թե չէ, այսպես ստացվում է, որ դու քո համար քեզ հայհոյում ես։ Երկրորդ կարևոր ուրեմն խնդիրը, որի մասին էլի խոսվեց, ես ուղղակի բախտ եմ ունեցել, չգիտեմ, երևի ձեր մեջ քչերը կլինեն կամ չեն լինի, մեր ազնվագույն մտավորականներից մեկի դասախոսություններին հաճախել Լևոն Ներսիսյանի, մի 35 տարի առաջ էր երևի, նա շատ հետաքրքիր ուրեմն բացատրություն էր տալիս լիդերին, հա, լիդերության խոսքին, օրինակ խոսելով Վլադիմիր Լենինի շրջանի մասին, նա ասենք ցույց էր տալիս, որ հասարակությունը եւ մանավանդ պոլիտբյուրոյի անդամները հիմնականում այսպեսի ուրեմն սուրելիք մոլուկ ունեին, քանի որ լիդեր այդպիսին էր եւ պետք էր կրկնօրինակել նրան, Ստալինի ժամանակ բոլորը բեղեր ունեին եւ բոլորը կրկնօրինակում էին, հա, ունեն նրան եւ Բրեժնևի ժամանակ իր խոսքերով բոլորը սկսեցին ունքեր աճեցնել։ Եվ այս բոլորը միայն ուրեմն արտաքին նմանությունը չէր, խոսքնել էր նման այս լիդերների իրար։ Այսինքն լիդերի խոսքին բոլորը կրկնօրինակում են։ Եվ հիմա երբ որ խոսում ենք բռնության խոսքի մասին, չէ, մենք հիշում ենք ուրեմն ասֆալտին պարկասնելու եւ պատերին ծեփելու այս արտահայտությունները, մեզ բնական է սա, այսպես կոչված նույնիսկ PR գրականության մեջ հատուկ տերմին կա, հա, օվերտոնի պատուհանը բացում։ Օվերտոնի պատուհանը բացում հասարակության համար, նրանց ցույց տալով մինչև ուր կարող ես գնալ, ավելին, եւ եթե դու չունես լիդերի պատասխանատվություն, այլ հասարակության շարքային համակիր ես լիդերի, դու կարող ես այդ պատուհանից մի քիչ այն կողմ սա բնական process է։ Եվ ուրեմն ես ճիշտ ասած հույս ունեի, թե այս բռնության խոսքը բան վաղուց չենք լսել, ուրեմն կամ մեր քաղաքական առաջնորդից այդպիսի խոսքեր, բայց այս վերջի հարցազրույցում, հա, երբ որ ուրեմն էլի խոսվեց որին իշխանության ներկայացուցիչների մասին, հա, երբ որ խոսվեց այն մասին, որ նրանք դռների տակ վնգստում են, նրանց գլխին պետք է փետով տան, ճիշտ ասած ես հասկացա, որ այս ճանապարհը ճանապարհ չի, ես հասկացա, որ այս երկու գործոններից, եթե առաջինը ուրեմն ինչ-որ ենթահասարակությունից ավելի հանրայնացնելով հնարավոր է ինչ-որ կեր պայքարել նրա դեմ, ապա այս երկրորդ ճանապարհով կարծես թե պայքարի հնարավորություն չունենք։ Կամ միգուցե պայքարի հնարավորությունն այն է, որ մամուլը ի ցույց տնի անընդհատ եւ ասի, որ այս է բռնության խոսքը։ Գիտեք, երբ որ ուրեմն իշխանության ներկայացուցիչները խոսում էին, որ պետք է բռնության խոսքի դեմ պայքարել, պետք է օրենսդրություն ընդունել որոշակի, հա, միանգամից կասկածել առաջանում իմ մոտ, որովհետև երբ որ բռնության խոսք տարածողը խոսում է բռնության խոսքի դեմ պայքարի մասին, սա նշանակում է, որ նոր բռնություններ են լինելու, կամ առնվազն նոր բռնության խոսքի նոր տարածող է լինելու։ Պարոն Միանոթյանը, երբ որ խոսում է
խոսում է վարքագծային մոդելների մասին, այսինքն որ ինչ-որ լծակներ, որոնք կզսպեն մեր պետական գործիչներին ատելության խոսքի իրավունից, ես կարծում եմ, որ դա այսօրվա դրությամբ առայժմ անհնար է, որովհետև այն իշխանությունը, որը եկել է հենց ատելության խոսքի տարածմամբ, չի կարող հրաժարվել իր գործիքը կազմից, քանի որ հենց դրանով է առաջի հերթին առաջնորդվել, ստանալով հասարակական կարծիքի ձևավորման հնարավորություն և ստանալով վերլուղական քաղաքական վարքագծի ձևավորում։ Պարզ է, որ իրենք շարունակելու են այդ վարքագիծը, որովհետև հենց առաջի հերթին դա է, որ դիվիդենդ է բերում, որովհետև ատելությունը և քննադատությունը այսօր ատելության ցանկացած հասարակության կողմից պահանջված է ավելի շատ, քան կարծողական և հանունը։ Մենք միշտ եղել ենք դեմ, անդեմը ավելի հեշտ է անել, քան հանունը, դրա համար բնականաբար ատելության խոսքը նրանք շարունակեն կիրառել։ Ինչ որ վերաբերում է Նարեկ Սամսոնյանի կիրառած գործողությանը, ես սա ոչ թե հարց է, այլ ընդամենը հաստատում այն ամենը, ինչ որ դուք անում, այլ ունի շատ հստակ ձևակերպում հոգեբանության մեջ։ Հայտնի է, որ զանգվածային վարքագծային կառավարումը ունի երկու ձև, մեկը օրենսդրական է, մեկը սոցիոմշակութային ավանդույթների վրա հիմնված, և այն ունի անգլերենում շատ բարձրագույն shame blame terror, այսինքն ամոթանք տա, մեղադրանք տա, իսկ հետո արդեն վախեցնել։ Սա երեք ձևերն են, որոնք օգտագործում են օրինակ ծնողների իրենց երեխաներին դաստիարակության պրոցեսում։ Եվ հենց այդ մոդելն է, որ այսօրվադրությամբ հայ հասարակության մեջ շատ ակտիվ և իրավական է, չնայած կարող է օրենսդրորեն չընկալվել որպես ճիշտ լծակի ձև, որովհետև օրինակ պարոն Չամենյանը դա համարում է սխալ դրսևորում և համարում է, որ պետք է օրենսդրորեն դա կիրառել, այնինչ մենք տեսնում ենք, որ այս ձևը բավականին արդյունավետ է։ Եվ եթե այս պարագայում սոցիոմշակութային ավանդույթային ձևաչափերը առավել արդյունավետ են, ինչու ոչ, որովհետև մենք տեսնում ենք, որ օրենսդրորեն, ինչպես պարոն Ենոքյանն ասաց, այս ձևաչափերը առայժմ չեն աշխատում։ Այո, մենք ունենք շատ լավ օրենսդրական հիմքեր այդ բոլորը կառավարելու համար, բայց քանի որ գործառնական մասը չի կիրառում այդ օրենսդրությունը, կամ թերանում է, կամ մենք ունենք օրինակ հակադարձումը դրան անպատժելություն, թողատվություն և խրախուսում նման վարքագծի, բնականաբար, որ գործառնական մասը դմավի հետին պլան և որ ոստիկանական արձագանք մենք այդպես էլ չենք ստանա։